Եվ այսպես, ԱՄՆ փոխնախագահ Կամալա Հարիսը շատ մեծ դեր է խաղալու Հայոց ցեղասպանության ճանաչման հարցում։ Թուրքիայում լարված են ապրիլի 24-ը հնարավոր է մեծ շրջադարձի օր լինի։ Բարեկամներ, լավ հիշեք այդ կնոջ դեմքը, քանզի հիմնականում հենց նրա շնորհիվ է նաև, որ Բայդենը ի վերջո ճանաչելու է Հայոց ցեղասպանությունը։ Բացառիկ մանրամասներ, Բայդենը կճանաչի արդյոք Հայոց ցեղասպանությունը։ Թուրքական իշխանամերձ հայտնի Հաբեր թուրք լրատվական գործակալությունը այսպիսի վերնագրով վերլուծությամբ է հանդես եկել, որտեղ պարզ երևում է թուրքական իշխանության մոտ առկա լարվածությունը ԱՄՆ-ից ապրիլի 24-ին սպասվող ուղերձի հետ կապված։ Բարեկամներ, նախ նշենք, որ Կամալա Հարիսի դերը լինելու է շատ մեծ, ինչին կանդրադառնանք ընթացքում։ ԱՄՆ Թուրքիա հարաբերությունները անցնում են անցյալ դարի թերևս ամենադժվար օրերը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը 2020 թվականի ապրիլի 24-ին գրավոր հայտարարության մեջ ասաց. «Եթե ես ընտրվեմ, ես խոստանում եմ աջակցել Հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևին. Մարդու համընդհանուր իրավունքները կդառնան իմ համար մեկ առաջնահերթություն»։ Այս հարցի վերաբերյալ կարևոր պնդումներ է արել լրագրող Յան Բրեմերը։ Յան Բրեմերը բավական հայտնի և հրճակ վայելող լրագրող է։ Բրեմերի խոսքով Բայդենը այս տարի պաշտոնապես կճանաչի Հայերի ցեղասպանությունը և կմնա պատմության մեջ որպես առաջին ԱՄՆ նախագահ, որ արեց այդ քայլը։ Այդ համատեքստում շատ կարևոր դեր է խաղում նաև ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսի գլխավորությամբ ամերիկացի 38 սենատորների նամակը ուղված Բայդենին, որով կոչ էին անում ճանաչելու Հայոց ցեղասպանությունը։ Կարևոր եւս մեկ դրվակ. Դեռևս հունվարի վերջին արտաքին գործերի նախարարի թեկնածու Էնթոնի Բլինքենի պատասխանը սենատոր Էդ Մարքեյի տրված հարցին, թե հնարավոր է արդյոք, որ Բայդենի վերջո ճանաչի Հայոց ցեղասպանությունը, Բլինքենը ասել էր. «Մեր ղեկավարությունը խորհրդակցելու է կոնգրեսի հետ այս կարևոր որոշման վերաբերյալ»։ Հայրենակիցներ, այստեղ հավելենք, որ Սպիտակտան մամուլի խոսնակը արդեն իսկ հաստատել է, որ Բայդենը մտադիր է կատարելու իր խոստումը։ Իսկ կոնգրեսում ճանաչման փորձին հակառակ միտում կլինի արդյոք, այսա ամենադժվար հարցն է։ Ավելի վաղ ԱՄՆ նախկին նախագահ Օբաման իր վրա նման պատասխանատվություն վերցրեց, նախընտրեց ցեղասպանություն տերմինի փոխարեն մեծ ողբերգություն բառերը օգտագործել։ 2019 թվականի բանաձևի տեքստը ընդունվեց ներկայացուցիչների պալատի կողմից, բայց արգելափակվեց Դոնալդ Տրամփի կողմից։ Ավելին, հենց Կամալա Հարիսը, որը հիմա փոխնախագահն է, 2019 թվականին սենատորներ Մենենդեսի ու Թեդ Քրուզի հետ ցեղասպանությունը ճանաչող բանաձևը ներկայացրել էր սենատի։ ԱՄՆ-ից եկող մեկնաբանություններից կարելի է ենթադրել, որ այս պահին Թուրքիայի և ԱՄՆ-ի միջև լարվածությունը շատ մեծ է, հատկապես այս 400 համակարգերի պատճառով։ Փաստ է նաև այն, որ երկու երկրների ղեկավարները դեռ չեն խոսել իրար հետ, ինչը շատ տարօրինակ է։ Շատ կարևոր փաստ է նաև Էրդողանի հայտարարությունը այն բանից հետո, երբ Բայդենը Պուտինին մարդասպաներ անվանել։ Այդ հայտարարությունը ավելի է մեծացրել ցեղասպանության ճանաչման սպասելիքները։ Բայց կա երկու բան, որ կարող են ազդել Ջո Բայդենի որոշման վրա։ Առաջինը, որը հավանական է, որ իրադարձությունների նման զարգացումը դիտարկվում է որպես Թուրքիայի վրա ճնշման միջոց որոշ նպատակների իրագործման համար, եւ երկրորդ, ԱՄՆ-ն դուրս է մնացել Ղարաբաղի համաձայնագրի շրջանակներից, որը ձեռք է բերվել Ռուսաստանի միջնորդությամբ։ Իրավիճակը թելադրում է նաեւ նրան, որ ԱՄՆ-ն հնարավոր է նպատակ ունի նոր գործընթացներ սկսել։ Բայդենի ճանաչման որոշումը մեծ նշանակություն ունի Ղարաբաղում պարտված Հայաստանի ու Փաշինյանի համար, որը պատրաստվում է ընտրությունների։ Համենայն դեպս, այս երկու մոտիվներն էլ ընդունելի չեն թուրք-ամերիկյան հարաբերությունների ապագայի տեսանկյունից։ Այդպիսի որոշումը առաջին հերթին Թուրքիայում միասնական դիմադրություն ու արձագանք կգտնի և կնպաստի Թուրքիայի էլ ավելի մերձեցմանը Ռուսաստանի հետ։ Միգուցե Թուրքիան ԱՄՆ-ի համար կորցրել է իր կենսական կարևոր դերակատարումը ապրիլի 24-ին մոտենալու զուգահեռ։ Շատ կարևոր է, որ թուրքական դիվանագիտությունը ուշադրությունը սևեռի այս կարևոր իրողությունների վրա, գրել է Haber Türk
գործակալությունը։ Սիրելի հայրենակիցներ, հավելենք նաև, որ Կամալա Հարիսը, որ այժմ զբաղեցնում է ԱՄՆ փոխնախագահի պաշտոնը, առհասարակ Ամերիկայի Միացյալ Նահանգների ամբողջ քաղաքական բարձր ղեկավարության մոտ ունի գերհզոր ազդեցություն և նրա խոսքին շատ մեծ կարևորություն է տալի գրեթե բոլոր պաշտոնյաները և կապ չունի նրանք կլինեն հանրապետական կամ դեմոկրատական կուսակցությունից։ Կամալա Հարիսը այն պաշտոնյանը, ով կարողացել այս տարիների ընթացքում այնպիսի հեղինակություն ձեռք բերել, որ Բայդենը օրերս իր ելույթներից մեկի ժամանակ իր խոսքում նշել է, որ իր տեղը զիջելու է Կամալա Հարիսին։ Բնականաբար դա ասվել էր այն կոնտեքստի մեջ, որ այժմ պետք է խոսի Կամալա Հարիսը, սակայն որոշ քաղաքագետներ Բայդենի արտաբերած այդ միտքը շատ լուրջ են ընդունել և եկել են այն եզրահանգման, որ Բայդենը ակնարկել է, որ իրենից հետո ԱՄՆ նախագահի պաշտոնում դեմոկրատական կուսակցությունից կառաջադրվի հենց Կամալա Հարիսը։ Այդ պարագայում ընտրվելու հավանականությունը, որ ԱՄՆ-ն կունենա կին նախագահ, կլինի ամենաբարձրը պատմության մեջ։ Իսկ այս դեպքում ևս մեկ անգամ հիշենք, որ հենց Կամալա Հարիսն էր, որ ներկայացրել էր Սենատին Հայոց ցեղասպանությունը ճանաչելու և դատապարտելու բանաձևը, և բնականաբար նրա գործողությունները շատ մեծ նոպաներ են առաջացրել Թուրքիայում։ Մեկ այլ շատ կարևոր նորության մասին. ԱՄՆ Պետդեպարտամենտը պահանջել է, որպեսզի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչները անհապաղ այցելեն Արցախ։ Միացյալ Նահանգների Պետքարտուղարությունը պահանջում է, որ ՄԱԿ-ի կրթության, գիտության և մշակույթի հարցերով կազմակերպության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչները այցելեն Արցախ գնահատելու պատմամշակութային ժառանգության պահպանության հետ կապված իրավիճակը։ Վաշինգտոնում լուրերի թղթակցի հարցմանին պատասխան հայտարարել է ամերիկյան արտաքին գերատեսչության ներկայացուցիչը։ Մոտիկից մենք հետևում ենք Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում կատարվող տարբեր իրավիճակներին։ Շարունակում ենք հանձնարու լինել, օգնելու Հայաստանի Հանրապետությանն ու Ադրբեջանին հասնելու հակամարտության, խաղաղ և մնայուն կարգավորմանը, նշված է պատասխանի սկզբում։ Այնուհետև ԱՄՆ արտաքին գերատեսչությունը կողմերին կոչ է արել հարգելու միջազգային իրավունքի ներքո ստանձնած հանձնարարությունները և պարտավորությունները, որոնց թվում է նաև կրոնական և մշակութային վայրերի պահպանությունը։ Մեկ այլ շատ